տորթով սուրճ կխմես։ Այո։ Իսկ տորթ բերել ես։ Ոչ։ Լավ, հիմա իմ սիրած տորթից կտամ։ Ռոզան, քեզ չի մտահոգում, որ գառնիկը կիսամերկ կանանց հանայում։ Չէ, ես էլ մեկ-մեկ կիսամերկ տղամարդկանց նորաձևություն եմ նայում։ Ոնց, գառնիկը չի բարկանում։ Գառնիկը ով է։ Ոնց, քո ամուսինը։ Գիտեմ, որ իմ ամուսինն է։ Ես նկատի ունեմ, գառնիկը ով է։ Ես ուղղակի տանել չեմ կարողանում, որ տղամարդիկ կնոջին այմեն որպես մսի կտոր։ Թեթև Տարիրինա ջան, բոլոր տղամարդիկ տենց են։ Օրինակ իմ ալիկը տենց չի։ Տղամարդիկ, Իրինա, տորթով սուրճ կխմես։ Տորթով սուրճ